Ողջույն իմ սիրելի հեռուստատեսող բարեկամներ։ Եթերում մեկ հոտ մեկ հովիվ հաղորդումն է։ Եվ Աստծո օրհնությունները մաղթելով յուրաքանչյուրիդ, այսօր խոսենք այս կիրակի մեր հայրերի կողմից հաստատած ավետարանական այդ հատվածի ընթերցումը վերանթերցելու և նրա մասին խոսելու մասով։ Ավետարանում, Հուկաս ավետարան, ինչը մի շատ կարևոր, մի շատ հետաքրքիր դրվագ է ներկայացնում, երբ մեր փրկիչը Հիսուս իր մոտ ներկա գտնվողներին պատմում է ընտրված լինելու և որոշակի ընտրյալ գործեր կատարելու մասով։ Պատմում է, թե որքան կարևոր է, երբ կոչում ունես, այդ կոչում փորձես իրագործել։ Եվ պատմում է մի առակ, որ մետատունը, տանտերը մեծ սեղան է պատրաստում և կանչում բոլորին։ Ուղարկում է ասում իր ծառաներին, որպեսզի հրավիրեն այդ հացկերույթին, ճաշկերույթին։ Ասում է, թե առաջինը հրաժարվում է, ասելով, թե ես ագարակ եմ գնել և պիտի գնամ այդ ագարակը տեսնելու։ Խնդրում եմ ինձ հրաժարված համարիր։ Երկրորդից գալիս է տեղեկություն, թե նա ասաց, թե ես 5 լուտ եզներ եմ գնել և պիտի գնամ այդ եզներն այսօր փորձարկելու։ Երրորդ հրաժարվեց, ասելով, թե ինձ հրաժարված համարի, որովհետև ես նոր կին ունեմ և նոր եմ ամուսնացել և մենք ժամանակը միասին ենք անցկացնում։ Խնդրում եմ ինձ հրաժարված համարի։ Երբ բոլորն ասում են մեկ առ մեկ այսպես հրաժարվեցին, տանտերը բարկացավ և իր ծառաներին ասեց՝ դուրս եկեք և ում կհանդիպեք, բոլորին բերեք ու լցրեք իմ այս սրահը, որովհետև ահա շատերն էին կանչված և սրանցից որևէ մեկն ասում են պիտի իմ սեղանից այլևս չճաշակի։ Ովքեր էին դրանք, ինչու հանկարծառակի մեջ այդպես հերթականությամբ մեկը մյուսից հետո հրաժարվողներին հանկարծ չարտարացրեց առակի մեջ Քրիստոս, չէ՞ որ ամեն մեկը ինչ-ինչ պատճառներ ունեին, կամ եթե մենք այսօրվա մեր ենթատեքստով ենք նայում ու եւ հանկարծ ուղղակի զուտ ընթերցում ենք իբրև պատմության, կգտնենք, որ որևէ մի լուրջ բան չկա այդտեղ, ինչու տանտերն այդպես չարացավ նրանց վրա։ Երբ որ առակի հոգևոր խորքն ենք նայում, տեսնում ենք, որ Աստված, որ մեզ ամեն մեկիս կոչել է իր խորհուրդներով, իր պատվիրաններով ապրել, դրանք այն մեծ ճաշկերույթն են, որին մենք հրավիրված ենք։ Ճաշկերույթի հրավերն այսպիսին է. Նախ մենք հրավիրված ենք այս աշխարհում պատարագին մասնակցել, որտեղ մեծագույն ճաշկերույթը Աստված ինքն է տալիս ամեն կիրակի պատարագի միջոցով մեզ հաղորդվելով, մեզ հետ հաղորդվելով։ Ինչու մենք հաղորդվում ենք, ճաշակում ենք Քրիստոսի մարմնին և արյունը ճշմարիտ, և ունենում ենք մեղքերի քավություն և թողություն նրա առիապ, ինչպես Պողոս Առաքյալն է ասում, և այդպիսով մաքրվելով հանդերձ ճաշակում ենք իրեն և հագնում Քրիստոսին, նրանով պաշտպանելով մեզ։ Եվ հենց այդտեղ է, որ մենք այդ ճաշկերույթից ենք հրաժարվում, և նույն ժամանակ այն ճաշկերույթից, որ երկնքի արքայության մեջ է պատրաստված մեզ համար, որտեղ այստեղ եթե հրաժարվեցինք իր պատվիրանները կատարել, այդ ճաշակումով ապրել, որովհետև այստեղ նաև ճաշակում ենք մենք ավետարանի խոսքը։ Եվ հենց դրա համար է, որ շատ դեպքերում մենք հոգևոր ճաշ ենք անվանում, հոգևոր սնունդ ենք անվանում Աստվածային խոսքը, Աստվածաշունչը, և անընդհատական ամենօրյա ընթերցումն է տրել մեր Սուրբ Եկեղեցին մեր հայրերի միջոցով, ամեն օր ընթերցման մի բաժին ունենալով Աստվածաշնչից, որովհետև մենք անընդհատ կրթենք ու զորացնենք և ճաշակելով սնենք մեր հոգին, մեր միտքը, և կարողանանք դրանով ընդառաջ գնալ տիրոջ կամքին և պատվիրաններին և ապրել նրա պատվիրանների համաձայն։ Այս է նրա հրավերը։ Այնինչ մենք այդ հրավերը և գործնականորեն պատարագին չմասնակցելը հաճախ, ահա այդպիսի պատճառներ ենք բռնում, որովհետև պատճառներից մեկն այս է, ասում է, ես ագարակ եմ գնել և գնում եմ այն փորձարկելու։
Ես 5 լուտ եզներ եմ գնել, գնում եմ նրանք փորձարկելու, տեսնելու։ Ես կին եմ առել, ասում է, եւ նրա հետ պիտի օրս անցկացնեմ։ Այստեղ մեղքերի բնութագրումը կա։ Հակառակ, որը հող է նշանակում։ Ես իմ աչքը, իմ ողջ կյանքը, իմ միտքը հողին եմ հավասարեցրել։ Ճղճիմ ու նեխած եւ վատ մեղքերով եմ ապրում։ Ինձ հրաժարված համար, ասում է, այդ մեծ ճաշկերույթից ես չեմ կարող գալ, իմ հետաքրությունն այլ են։ Իմ հետաքրությունները կյանքն են, իմ հետաքրությունները բարձրը չէ, ինձ չի հետաքրում քո մեծ ճաշկերույթը։ Ինձ հրաժարված համար, այդ իմ կամքով հրաժարվեցի Քրիստոսից ու նրա հետ հաղորդվելուց։ Մյուսը ասեց, 5 լույս եզներ եմ գնել, մեր 5 զգայարաններն են, որոնցով մենք պարտավոր ենք ծառայություն բերել Աստծուն, որովհետև երբ ծառայում ենք դրանով աշխարհին Աստծո պատվիրանների հիման վրա, ահա ասենք մենք կարողանում ենք հասկանալ, որ մենք նրա պատվիրանները կատարեցինք եւ նրա շնչով ենք լցված եւ նրանով ենք ճաշակված, այնը թե հրավեր ենք ստացել, որպեսզի մենք կարողանանք դրանով ապրել այս աշխարհում։ Այնինչ ասեցի, որ ես այդ 5 լույս եզները գնում եմ աշխարհում ծառայեցնելու, ես այնտեղ ծառայեցնելու համար չեմ, իմ զգարանն ամբողջությամբ քոնը չեն, հետաբար ես այդ ճաշկերույթին չեմ կարող մասնակցել։ Մյուսն էլ մարմնի վավաշոտ ցանկություններն են, մեղքերը, բիղջ խորուրդները, պիղծ մտքերը, որոնք մարդկային այդ տեսակի վրա այդպես նկարագրել առակում, թե այդպիսի մեղքերն էլ մեզ լիարժեքորեն կտրում են Քրիստոսից։ Հետևաբար ասում է, ահա այդպիսինները, որոնք չեն ուզում գալ եւ մասնակցել, այլևս տեղ չեն ունենա իմ սեղանին ճաշակելուց։ Այստեղ աշխարհում նրանք հրաժարվեցին, որտեղ ասում է, ով իմ անունը այստեղ դավանեց, ես էլ պիտի դավանեմ նրա անունը իմ հոր առջև եւ նա հրեշտակների առջև, որովհետեւ այդ դավանելու դեպքում մենք թողնում ենք ինչ որ մի բան, թողնում ենք մեր հին սովորությունը, Պողոս Առաքյալն ասում է, նոր մարդ դառնալն է կարևոր։ Հետևաբար մենք այդ ճաշակմանն ենք կանչված, այդ կոչում ունենք այդ մեծ հարսանքի սեղանին մատնակցելու, այդ մեծ ճաշկերույթին հրավիրվածնելու բարձր կոչումն ունենք, եւ այդպիսի փոքր մեղքերի մեջ թավալվելով չպետք է երբևիցե անարգենք մեր տիրոջ անունը։ Ահա այս կոչման հարազատության մասին է խոսում մեր փրկիչը այս առակով, մեզ ամեն մեկիս արթնացնելու, վերարթնացնելու մեծ կոչ ուղղելով։ Խաղաղություն եմ մաղթում ձեզ, Աստծո օրհնությունները, կարդանք Ավետարանում եւ նրա պատգամներով ապրենք։ Ավետարանը մեզ համար հոգու ճաշ է, սնենք հոգին տիրոջ պատգամներով։ Ամեն։